Հետաքրքրասեր, խանդավառ ու ակնածանքով լի հայացքներ են շրջապատել Արտավազդ Փելեշյանին։ Նրա նախորդ այցը Հայաստան 6 տարի առաջ է եղել։ Աշխարհահռչակ վավերագրողը նորից հայրենիքում է, հրավիրվել է վարպետության դասեր տալու։ Այսօրվա բաց հանդիպմանը Արտավազդ Փելեշյանը ընտրել էր իր ֆիլմերից 4-ը՝ «Մարդկանց երկիրը», «Տարվա եղանակները», «Վերջն ու կյանքը»։ Կինոն համարում են սինթետիկ արվեստ, իմ կարծիքով դա սինթետիկ արվեստ չի, ինքնուրույն արվեստ է։ Կինոն չի խմում ջրերը ոչ գրականության, ոչ երաժշտության, ոչ կերպարվեստի։ Կինոն խմում է այնտեղից իրեն ջրերը, որտեղից խմում են առանձին վերցրած և գրականությունը, և երաժշտությունը, և կերպարվեստը։ Նոր ֆիլմերի սցենարներ միշտ ունի, դրանք պատրաստ են անգամ դեռ չգրված, սակայն հերթական հանճարեղ էկրանավորման համար ֆինանսական միջոցները միշտ բացակայում են։ 68 թվականին գրված նրա «Հոմոսապիենս» սցենարը 89-ին թվում էր ֆիլմ դառնալու հնարավորություններ ունի։ Մոսկվայի պետ կինոն ընդունեց այդ սցենարը որպես պետական պատվեր, այսինքն բյուջեն ավելի է, քան նախատեսում է։ Մի տարի հետո երկիրը փրկվեց։ Տարածական մոնտաժի հեղինակը, որ իր մտածողությամբ ու ոճով վավերագրական կինոյի գեղագիտությունը հասցրեց բարձրագույնի, նախատեսել էր «Հոմոսապիենսը» նկարահանել խաղարկային ժանրում։ Սցենարներն ես ասենք պայմանականորեն ասեմ, ես դոկումենտալի ծրագրավորական, բայց չեմ նահանջում «Հոմոսապիենսը»։ Գունավոր ժապավեն չի սիրում, սև սպիտակ է սիրում, գտնում է, որ կինոյում ինքն իր ճանապարհն ունի, մյուսներն իրենց է, պարզապես իր հայտնագործությունները կինոյում ուզում է մեզ հետ կիսել։ Ես մոնտաժ չեմ անում պատկերը երաժշտության հետ, ես մոնտաժ եմ անում պատկերի զգացմունքը երաժշտության զգացմունքի հետ։ Իր ֆիլմերի երկարակեցությունը բացատրում է այսպես. «Սխալներից պատճառով են դրանք երկար ապրում»։ Սկսնակ ռեժիսորներին խորհուրդ է տալիս չվախենալ, համարձակ լինել, առաջին ֆիլմը շատ լավ նկարել, որովհետև դա է որոշելու նրանց բախտը, և ամենակարևորը չմոռանալ կինոյի լեզուն։ Մոտ կես ժամ տևած հանդիպումը, որ ջնջեց բաց դաս կամ վարպետության դաս խորագրի սահմանները, ավելի շատ բացառիկ գրոպեներ էին հետևյալ խորագրով՝ հանդիպում հանճարի հետ։ Ուրախ եմ, որ ունեմ եղբայր, որ ինձ ասում է, մենք հպարտ ենք, որ հայ ենք։ Արտավազդ Փելեշյանի հաջորդ այցը հայրենիք դժվար է ծրագրել, բայց նա դեռ մյուս սցենարների հետ պահում է հայոց աշխարհ լիամետրաժ ֆիլմի սցենարը, որը չի նկարահանվում դարձյալ փողի պատճառով և փաստորեն «Հոմոսապիենսի» ճակատագրին է արժանացել։ Նաիրա Փայտյան, Աշոտ Ադումյան, Հրաբեր։